Ոնց կփոքեմ ավոյին կնվիրեմ։ Դե հետդ մանգուստի մորթիկը բերես, ես իմ ձեռքով կնվիրեմ ավոյին։ Ու իմացի, եթե տենց է, ավոյի կաշմարները նոր սկսվում են։ Ինք ամենավատ ուժը սկինոներում տենց բան չի տեսել։ Ռուլի վրա եմ ապեր, մի քիչ զգույշ։ Դե զանգիտ եմ սպասում։ Հանգիստ։ Նայի հանգարծավոն չբռնցնի։ Երբ որ պետք ալում ես անտեսանելի եմ դառնում, չմտածես։ Մի դառի, նենց ա որ քեզ ոչ մեկ չտենա։ Դե իմ նման տղուն տենալուց հետո արժե էլ աչք փչացնել ուրիշ դարտակ բաների վրա։ Ես դրամատրությունդ բարձր ա։ Չէ, ներվայնացած եմ ընդհակառակը։ Ինչի՞։ Դե գիտես, խիշնիկին պետք է տեսնեի։ Այս երկուրը պետք է ինչ-որ պատզալը դուրս գա։ Այդ ռևանշի մասին պետք է խոսանք, էլի այդ հետո գնացի ասա չբերին, ինչ-որ բան էր եղել, չեմ ասում։ Ու խիշնիկին նրան բան կլնի, այնի ցլից էլ պինդա։ Հա, ճիշտ ես։ Չէ, չեմ գնա իր անտենա, մի իրան պետք եմ թող ինքն էլ հենց ինձ գա տենա։ Լավ, գործիք նայ։ Դե լավ, կապի մեջ կմնանք։ Անպայման։ Դե, Անժելա, ուշադիր ասում եմ ձեր առաջարկությունները։ Ես ուզում էի Տիկին Շեկոյանին առաջարկել, որպեսզի ամառային արձակուրդներին, ավարտական դասարանի աշակերտներին տանենք պրակտիկայի։ Ինչի համար։ Նրանք կծանոթանային տարբեր բնագավառների աշխատանքների հետ, որն էլ իրենց կօգներ հետագայում ճիշտ մասնագիտություն ընտրելու հարցում։ Անժելա, ֆիզիկայի հետ կապված ոչ մի բան չկա այլևս, ոչ մի բան։ Հիմա շատ-շատ նոր մասնագիտություններ կան, ու հետո երեխաները իրենց շատ պատասխանատու կզգան, եթե իրենց որևէ լուրջ գործ վստահվեր։ Ինչ գործ, ինչ գործ, Սիրի Անժելա, արդյունքում ամեն ինչ միևնույն է հավասարվելու է զրոյի։ Չէ, չէ, ես այս հարցում ձեր հետ կտրականապես համաձայն չեմ։ Իսկ ես մնում եմ նույն կարծիքին։ Չէ, գիտեք ինչ Անժելա, եթե անոթը ճակած է եւ դու միևնույն նրա մեջ ջուր ես տեսնում, այնտեղի ջուրը ուշտ է շուտ թափվելու է։ Ես հիմա չեմ վիճի ձեզ հետ, բայց բոլորիդ կապացուցեմ, որ ես ճիշտ եմ։ Լավ, լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Օրիորդ համեցեք։ Շնորհակալ եմ։ Ինչպե՞ս եք։ Ինչպես պետք է լինենք։ Առավոտվանից ներվայնացած։ Ինչու։ Ինչու, որովհետև Շեկոյանը հանձնարարություններ է տվել, գիտեք ինչ է հանձնարարել, դուք կապշեք։ Մի րոպե։ Բոլոր նրանց, որ հոգին վարվում է վար, բոլոր նրանց հոգիներին արևաբար, կյանքի մահի այս ամեի աղջամուղջում, ողջակիցվող հոգիներին, ողջուն, ողջուն, հավասի չէ։ Հա, չարենց է մեզությունը։ Հա, ինչի՞ ես դեմքը ճամարտեցիր, ոնց որ մի կիլո լիմոն կերած ես Նյուտոն։ Ես լիմոն չեմ կերել եւ ընդհանրապես իմ անունը Դանիել է, Դանիել Սերգեյ Խազարյան, ես քեզ հազարանկար ասել եմ, ինչ ասեցի որ Դանիել Սերգեյ Խազարյան, ինչ ասեցի ես, ասած ինձ ֆիզիկոսների անուններ եք տալիս, նույն բանը որ ես միջազգում տեսնեմ, ասեմ բարև ձեզ վիշվանաթալ անանդ, լսի այս խաղը ասեմ, չգիտես որ Նյուտոնի հասկանումը Նյուտոնը դիա հասկանումը պատմելն է քնի շարա Բարև Ալբերտ։ Ո՞նց ես։ Լավ, դու։ Լավ եմ էլի։ Գարջան, հա ո՞նց է, բանման չի եղել։ Չէ։ Դու հարավից շանանցտանաս։ Տան մոտ մարդիկ կան, որ օրը 24 ժամ հետևում են։ Որ ոչ մի բան չլինի, մեկա, եթե ինչ-որ բան հանգարց կասկածես, բան մի անգամից զանգի։ Չես էլ հասցնի աչքդ փակես, կողքդ կլինեն։ Շնորհակալ եմ։ Ալբերտ, ես ինձ համար չեմ անհանգստանում, Լևոնիս համար եմ անհանգստանում, իսկ եթե իմանան Լևոնի տեղը,
Ես ուղղակի այդ մտքից սարսափում եմ։ Հանգիստ, վարջան, խնդրում եմ, հանգիստ։ Լևոնը իմ աշխատ ապահով է։ Ավելի ապահով, քան դու կարող ես մտածել։ Ինչ գիտես։ Վարջան, դե գիտեմ էլի, որ ասում եմ։ Սպառված ես։ Մի վարկյան, վարջան, մի վարկյան։ Չէ, չէ, արի աշխատ, արի, արի։ Բարև, նստի աշխատ։ Գարջան, կներես, մի քիչ հետո կզանգի, հա։ Հա, ո՞նց ես։ Դան։ Չուրբան խմես։ Չէ, չէ, ոչ մի բան, լավ ամեն ինչ։ Հա, խոսեցիր։ Խոսեցի։ Աշուտ ջան, իմ անհանգստությունն է նա, որ Լևոնը ջահելություն չանի։ Դե չէ, չէի խնդրի, որ դու տղուս հետ խոսաս։ Աբո, Լևոնը խելացի տղա է։ Լևոնը ուղղակի չգիտի, թե խոսքը ինչի մասին է։ Այլ, ես էլ հենց դրանից եմ վախենում։ Ես որ հետը խոսում եմ, գիտի ինչ որ հենց բաներ եմ ասում։ Մի նեղացի, Աբո ջան, այդ երեխան իր ամբողջ կյանքը հանգիստ ապրել է։ Իր միակ խնդիրը եղել է օրվա հացի խնդիրը։ Չէ, Աբո ջան, ես էս չասեցի, որ քեզ վիրավորեմ, բայց բաներ կա, որ տենց չի։ Գիտես իմ ոնց, այդ երեխան ա իր հարցերը, իր պրոբլեմները լուծել, մեկ էլ հանգարց հայտնում ես դու, փոխանակ իր պրոբլեմները լուծես, մի նոր պրոբլեմներ ես ավելացնում, ավելի ճիշտ ասում ես, էս ձենց կլնի, այնը նենց կլնի, որովհետև ես քո հերն եմ, Աբո, այդ երեխան էլ չի հասկանա։ Ճիշտ ես Աշուտ ջան, բայց ինձ հիմա մենակ Լևոնի անվտանգությունն անհանգստացնում, ուրիշ ոչ մի բան, ոչ մի բան, Աշուտ ջան, ուրիշ։ Լավ, Աբո, դենամ իմ խոսալ ինչքանով իր վրա կազդի։ Աշուտ ջան, իմացի, որ ես քեզնից անչափ շնորհակալ եմ, իսկապես, Աշուտ ջան, իսկապես շատ շնորհակալ եմ քեզնից։ Աբո, ես ասել եմ, որ նորից եմ ասում, այդ ամեն ինչը ես Լևոնի համար եմ անում, իմ Լևոնի համար եմ անում, իր անվտանգության համար։ Շնորհակալ եմ, Աշուտ ջան։ Ես դուրս գա, դուրս եմ, հաջողություն։ Աբո, Լևոնի համար։ Ջան, ճիշտ եմ քիչ վառել եմ, բայց դե ոչինչ չէ։ Հա, ես ձերից ես գալի։ Դե վերկացա, վերկացա ցուտենք։ Դու ինչ ճանաչում ես, չէ՞։ Եթե հետ էտ բեր, արի, արդակ հատ ուտեմ։
պետք է ուշու դավանաս։ Դես հիսա ես էլ եմ ուտում։ Գիտես իշկան եմ ուզում ուշու դավանաս։ Շատ եմ ուզում։ Սեկելա